Եվ այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, դիտեք, մինչև վերջ վարչապետ Նիկոլ Փաշինյանը Լեռնային Ղարաբաղի փակված ճանապարհի վերաբերյալ ադրբեջանական գործողություններին տվեց քաղաքական գնահատական։ Կառավարության նիստի ընթացքում Հայաստանի վարչապետը շեշտեց ադրբեջանական ծրագրերը, թե ինչ է պատրաստվում անել Ադրբեջանը ըստ իրենց հաստատ տեղեկատվությունների։ Ադրբեջանը ըստ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ապագայում պատրաստվում է բացել ճանապարհը։ Ճանապարհը բացվելու է ոչ թե մարդասիրական նպատակներով, որ Լեռնային Ղարաբաղում շարունակվի կրկին բնականոն կյանքը, այլ ճանապարհը բացվելու է նրա համար, որ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը այդ ընթացքում ըստ ադրբեջանական մտքի հասցնեն փախչեն Լեռնային Ղարաբաղից։ Այսինքն Ադրբեջանը ստեղծել է Լեռնային Ղարաբաղում մի տպավորություն, որ ամեն ինչ անցել է թշնամու ձեռքը, գազը, լույսը, ճանապարհը, կյանքի բոլոր օղակները թշնամու ձեռքում են, և թշնամին է կարողանում կառավարել Լեռնային Ղարաբաղում կյանքը, եթե թշնամին կցանկանա այնտեղ կյանք կլինի, եթե չի ցանկանա, ապա չի լինի, այսպես են ցույց տալիս իրենց գործողություններով ադրբեջանցները։ Իհարկե, միանգամից բոլորը չէ, որ կլքեն Լեռնային Ղարաբաղը, Ադրբեջանը էս էլ ա մտածել, և ըստ վարչապետ Փաշինյանի Ադրբեջանը ճանապարհը բացելու է, մի քանի օրից փակելու է և կրկին այն բացելու է, ցույց տալով բոլոր նրանց, ովքեր որ ճանապարհի առաջին բացման ընթացքում չեն փախչի Լեռնային Ղարաբաղից, ավելի սրեն իրավիճակը, որպեսզի տվյալ մարդիկ տեսնեն իրենց վատ կարգավիճակը և նրանք էլ ստիպված հեռանալ Լեռնային Ղարաբաղից։ Ամեն դեպքում բոլորը չէ, որ կհեռանան, և եթե այսպես է լինելու, այսինքն եթե Հայաստանի Հանրապետության իշխանությունները կարծում են, որ Լեռնային Ղարաբաղում կյանքի ամբողջ ընթացքը անցել է ադրբեջանցների վերահսկողության տակ և նրանք են որոշում Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ինչպես պետք է ապրի, ապա Լեռնային Ղարաբաղի ժողովրդի կողմից լքելով Լեռնային Ղարաբաղը քննադատության չի կարող արժանանալ, որովհետև Հայաստանի իշխանությունը, Լեռնային Ղարաբաղի իշխանությունը, Սփյուռքը կամ եվրոպական կառույցները և մեր կեղծ գործընկեր պետությունները, իրենք չեն կարողանում տվյալ մարդկանց համար ապահովել կյանքի մինիմալ պայմաններ, այսինքն գոնե ճանապարհ հիվանդներին չեն կարողանում հասցնել մայրաքաղաք Երևան, և շատերը գտնվում են ծայրահեղ ծանր վիճակում։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը չի կարող լինել թիրախ այս պատերազմական գործողություններում, բայց այնպես չի, որ լքելով Լեռնային Ղարաբաղը, լքելով սեփական տները, լավություն ենք անում ինքներս մեզ, դա միանշանակ թշնամու այս գծած ծրագրի շարունակությունն է, և մենք պետք է անենք ամեն ինչ, որ թշնամին դրան երբեք չհասնի, և Լեռնային Ղարաբաղում հայերը մնան և ապրեն այնտեղ, ունենալով սեփական ճանապարհ, գազ և լույս։ Այսպես ուշադրություն հրատապ տեղեկատվություն ենք ներկայացնում, անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Հայաստանի Հանրապետությունը ըստ ադրբեջանական կողմի սպասում է աշխարհաքաղաքական փոփոխություններ, և Հայաստանը այդ փոփոխություններով է կապում Լեռնային Ղարաբաղի և հայ-ադրբեջանական հարցի լուծումները, և Ադրբեջանի նախագահ ասում է, որ այս տարի ինչ լինում է, թող լինի, եթե ստորագրելու ենք ինչ-որ բան կստորագրենք, եթե այս տարի ոչ մի բան չստորագրեցինք, ապա դա լինելու է այս տարի միակ շանսը։ Իրականում ինչ կարելի է սպասել աշխարհաքաղաքական փոփոխություններից, դա բնականաբար վերաբերվում է ռուս-ուկրաինական պատերազմին։ Հնարավոր է Ալիևը մտածում է, որ Ռուսաստանի Հանրապետությունը կհաղթի Ուկրաինային և
բնականաբար Ռուսաստանը իրենք համարում են Հայաստանի դաշնակից եւ հաղթանակած Ռուսաստանը կարող է Հայաստանին աջակցություն ցուցաբերել հարցի կարգավորման շուրջ։ Շատ լավ իմանալով, որ նման բան չկա, այսինքն Ռուսաստանը երբեք Հայաստանին աջակցություն չի ցուցաբերի Ադրբեջանին հաղթելու համար, սա Ալիև ինքը լավ գիտի, ուղղակի եվրոպացներին ուզում ասի, որ Հայաստանը սպասում է Ռուսաստանի աջակցությանը, որպեսի երկուսով համախմբվեն եւ մեր դեմ դուրս գան, եւ բոլոր բանակցությունների ընթացքում Ալիև ինքը հասկացել է, թե Ռուսաստանը ինչ դիրքորոշում ունի հայ-ադրբեջանական կոնֆլիկտի վերաբերյալ, եւ Ռուսաստանի այդ դիրքորոշումը հեչ դաշնակցի դիրքորոշում չէ, եւ ուղղակի Ալիևը փորձում է ամբողջ Եվրոպային համոզել, որ Հայաստանը Ռուսաստանի դաշնակիցն է, ռազմավարական դաշնակիցը, եւ այդ դաշնակցությունը կարող է ազդել Ադրբեջանի անկախության եւ տարածքային ամբողջականության վրա, Ադրբեջանը կարող է ունենալ անվտանգային լուրջ խնդիրներ։ Սրանով ինքը կարծես ասեր, որ Ռուսաստանի հաղթանակն է տենչում Հայաստանը, որ հետո էլ Ռուսաստանը Լեռնային Ղարաբաղում Ադրբեջանին հաղթի։ Չնայած նրան, որ Ադրբեջանը այս թեզերով կարողանում է շատ լավ առաջ խաղալ, ինչը կատարվել Իրանի դեմ ունեցած ատելություն եւ պատերազմի ցանկությունը Ամերիկայի Միացյալ Նահանգները օգտագործում է Ադրբեջանին վերցնելով իր դաշնակիցների խմբում, եւ հիմնական հետը դրել են նրա վրա, որ Ադրբեջանը պետք է հարգ եղած դեպքում լուծի Իրանի հարցերը։ Որքանով որ սա լինի անհավանական բան, բայց միևնույն է, Ադրբեջանը այդ աջակցությունը ստանում է Ամերիկայի կողմից, եւ հետեւաբար արդեն եվրոպացներն էլ Ադրբեջանին նայում են այլ կերպ ու ասում են, որ իրենք չեն կարող Ադրբեջանի նեղացնել, նույնիսկ եթե օրինակ Լեռնային Ղարաբաղում 100 հազարավոր մարդիկ շրջափակման մեջ են, դա Հայաստանի եւ Ադրբեջանի գործն է։ Նույն ձև պատասխանում է նաեւ Ռուսաստանը, եթե մենք Ռուսաստանին այդպես պատասխանելու համար մեղադրանքներ ենք ուղում, ապա մենք պետք է մեղադրանքներ ուղենք նաեւ եվրոպացներին, չէ՞ որ կար Միսկի խմբի համանախագահություն, որ զբաղվում է Լեռնային Ղարաբաղի խնդրով, եւ այդ համանախագահությունը նաեւ պետք է գործի այս օրերին, երբ Լեռնային Ղարաբաղում 100 հազարավոր մարդ շրջափակման մեջ է, եւ կարելի ասել, սա ցեղասպանության ստարտ է տված Ադրբեջանի կողմից, եւ Ռուսաստանի դաշնությունը այս ամենի չին աջակցություն է հայտնում իր ոչ մի բան չանելով։ Նրանք ավելի շատ ապահովել են ադրբեջանցների անվտանգությունը, քան հայերի, որովհետեւ Լեռնային Ղարաբաղում երբ կային հայկական զորքեր, Ռուսաստանի ջանքերով դուրս բերվեցին։ Դուրս բերվեցին շատ իզուր, որովհետև այսօր Ռուսաստանը չի կարողանում քաղաքացիների անվտանգությունը ապահովել, Լաչինի-Միջանցքի ճանապարհի անցանելիությունը ապահովել, դա պետք է աներ ուրեմն հայ զինվորը։ Հենց ռուսների աչքի առջև։